Այո, եկեղեցում չի կարելի բղավել, որտեվ դա Աստծո տունն է։ Ես այո, ծափ տալ կարելի է, մեծարել կարելի է Աստծուն։ Ուրեմն կրկնում եմ, եկեղեցում բղավել չի կարելի։ Եկեղեցին վերածել քաղաքական միտինգի չի կարելի։ Այն բանը, որ քաղաքական գործիչները գնում են եկեղեցի, դա նորմալ է, բայց որ եկեղեցում դու սկսում ես քաղաքական բան, տենց բղավեցին, բղավեցին, դրա համար եկեղեցին այսօր ոչ թե եկեղեցին, այլ եկեղեցու որոշ մարդիկ դառել են ոչինչով չտարբերվող, ասենք, չգիտեմ, ինչ-որ մարդ կուսակցության տրամաբանության մեջ գտնվող մարդիկ։ Այս կիրակի մասնակցելու եք, պարոն։ Այսինքն այդպես պետք է հանեին քաղաքացուն, որը լավ, ենթադրենք ձեր ասածով առաջնորդենք, չէր կարելի գոռալ։ Պետք է մարդուն բռնեին, բերանը ուժեղ փակեին ու շպրտեին։ Ինչ ասում, բռնեին, բերանը ուժեղ փակեին, թույլ փակեին։ Կադրեր տեսել եք, այդ մարդը չէր կարող արդեն։ Արդեն չէր կարողանում շնչել։ Դուք կողքը կանգնած եք, զգում եք, որ ինքը դժվար է շնչում։ Ռուզանա ջան, ուրեմն այն պարագայում, երբ որ այդքան հազարավոր մարդիկ են կամ հարյուրավոր մարդիկ են կամ 50 մարդ է հավաքված, այդ իրավիճակում հիմա ասել մի քիչ բերանը նենց փակեիք, որ շրթունքները բան չեն։ Լավ, խնդրում եմ, էլի, եկեք լուրջ բաներից խոսենք։ Հիմա ուզում հասկանամ, քաղաքական